Բանվա թենյան կարծում եմ պան Գալստյանի բացացած հարցերի վերաբերյալ քննարկում պիտի ունենանք, որովհետև այսպես մի քիչ ճիշտ չի ստացվում, պարոն Գալստյանը խնդիրների մասին է խոսում, եւ այդ խնդիրները իրականում բավականին լուրջ են, հենց դատավորի աշխատակազմի հետ կապված բազմաթիվ, այսինքն երիտասարդները, որոնք ուզում են դատավոր դառնալ եւ փորձ ձեռք բերելու համար գնում են դատավորի աշխատակազմում աշխատելուց աշխատանքը խիստ ծանրաբեռնված է, դատավորի չափ գործ են անում այդ մարդիկ եւ ստանում են մինչեւ երեկոյան 9-10 աշխատում են, փոց են ձեռք բերում, աշխատավարձ չեն ստանում, թողնում գնում են։ Գնում են, համալրում են, մասնավորում, դառնում են լավ մասնագետներ, մասնավորի շարքերն են համալրում իրավաբանների եւ մենք էլի նորից ունենում ենք ոչ պրոֆեսիոնալ, այսինքն երիտասարդները գալիս են, մի քիչ աշխատում են ու գնում են։ Այս պետք է արժանապատիվ աշխատավարձի հացը իրականում լուծենք պարոն Վարդանյան եւ ծանուցումների հացով պիտի քննարկենք եւ մի հատ հաց պարոն Գալստյան, վարչական դատարանի հետ կապված է հարցս։ Քաղաքացին դիմում է վարչական դատարան, ասենք նիստը նշանակվում է 2 տարի հետո։ Արդեն իսկ այսօր դիմեց քաղաքացին, նիստը նշանակում է 2 տարի հետո, տարի ու կես հետո, եւ այդ գործերի ակտուալությունն է կորչում, եւ դուք ինքներդ հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Դա լուծումը ո՞րն է, որովհետեւ կան բազմաթիվ էլի բողոքներ, քաղաքացին էլ չի ուզում դիմի դատարան, ասում է դե միչեւ իմ հերթը հասնի, արդեն էլ չգիտեմ ինձ դա պետք է թե պետք չի։ Կա արդյոք լուծում կամ լուծման գոնե պատկերացում, որ կարողանանք գուցե իրար հետ լուծենք այդ հարցը, մոնիթորինգ ենք անում, ինչի է, ինչ է ձգձգվում, ինչպես եք դուք դա պատկերացնում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար, իրականից շատ կարևոր հարց եք բարձրացնում, ու ավելի ծանրաբեռնված է, որ տարի ու կես, 2 տարի հետո նիստը նշանակում մեր վարչական վերաքննիչ դատարանում։ Սա դա այդ կապված մենք, ինչպես արդեն նշեցի, նաև գնալով վարչական գործերի մեծ աճը մենք ունենում։ Սա դա այդ կապված արդեն մոտ երևի 1 տարի է քննարկումներ է իրականացվում, որ վարչական դատավորների թվակազմը ավելացվի ու բոլոր ացիաններում, ու ամենաշատը նախատեսել ենք վերաքնիչ վարչականում, որտեղ, ինչպես նշեցի, այնտեղ ավելի ծանր վիճակ է։ Ցավոք այս պահին դեռ չունենք լուծում այս մասով, բայց քննարկումները շարունակվում են։